ես լիովին համաձայն եմ ձեր հնչեցրած մտքերի հետ, այստեղ իմ կարծիքով մեր հիմնական անելիքը այդ հավելյալ տնտեսական աճի բաշխմանն է վերաբերում եւ մեր տնտեսական քաղաքականությունը հենց առաջի հերթին պետք է ուղղված լինի ոչ միայն տնտեսական, այլ նաև հարկաբյուջետային քաղաքականությունը, որպեսզի այդ աճի բաշխումը հնարավորինս ներառական լինի եւ վերաբերվի մեր բոլոր սոցիալական շերտերին, ինչը նաև դրսևորվում է այն վիճակագրության, որը պարոն Պապյանը ներկայացրեց, եւ մեր գործողությունները այս ուղղությամբ պետք է շարունակական լինեն։ Պարոն Հովհաննիսյան, այդ թեմային էլ մենք բազմիցս անդրադարձել ենք եւ իհարկե դա բնականաբար մեզ համար ամենազգայուն եւ կարեւոր թեմաներից է, որովհետեւ բաշխման մասին երբ որ խոսում ենք, իհարկե պետական բյուջետային քաղաքականություն դրա կարեւոր ատրիբուտներից մեկն է։ Բայց ըստ էության բաշխման պրոցեսում կարեւոր է ոչ միայն, այսպես ասած, այդ հնարավորությունը ստեղծելու, այլև այդ հնարավորությունից օգտվելու ունակությունը։ Որովհետև ես հիմա այսօր ուզում եի անդրադառնայի, ուղղակի տենց ժամանակը էս երկար ձգվեց, մինչև նախագծերը կարդում էի, 25 րոպե գնաց նիստի կեսը, բայց հետևյալը, որ այս աշխատավարձերի մասին, որ խոսում ենք, աշխատավարձերը աճել են, միջին աշխատավարձը աճել է, աշխատատեղերը աճել է եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա այդ ամենի արդյունքում միշտ հարց է ծագում, այսինքն սա նշանակում է, որ մարդիկ լավ են ապրում։ Միանշանակ այո, մարդիկ լավ են ապրում, բայց ո՞ր մարդիկ են լավ ապրում։ Սա չի նշանակում, որ բոլոր մարդիկ լավ են ապրում։ Կան բազմաթիվ մարդիկ, որ կամ ավելի լավ չեն ապրում, կամ նույնիսկ ավելի վատ են ապրում։ Բայց մենք պետք է ի վերջո առերեսվենք, որ մարդիկ են ավելի լավ ապրում։ Այն մարդիկ, ովքեր իրանք իրանց վրա աշխատում են, որ Հայաստանում, հարգելի գործընկերներ, մեծ գումարներ են պտտվում։ Երեկ ես տեղեկանքն եմ ստացել Կենտրոնական բանկից եւ այս տարի, եթե ճիշտ եմ հիշում, 500 միլիոն դոլարի գնում է իրականացրել, պարոն Գալստյան, ճիշտ եմ հիշում թիվը։ Չէ, ավել, 1.5 միլիարդի կարգի։ 1.5 միլիարդի, բա 500 միլիոնը Այդ նայել եք պահուստների աճը։ Պահուստի աճը։ 1.5 միլիարդ։ Կենտրոնական բանկը 1.5 միլիարդ, 1.5 միլիարդ, պարոն Գալստյան։ Այո, 1.5 միլիարդ դոլար։ 1.5 միլիարդ դոլար է գնել Հայաստանի Հանրապետության շուկայից։ 1.5 միլիարդ դոլար։ Մենք հասկանում ենք ես ինչ է նշանակում։ Այդ նշանակում է այդ 1.5 միլիարդ դոլարը մտել է Հայաստան, հայտնվել է շուկայում եւ Կենտրոնական բանկը տեսել է ավելցուկ եւ այդ 1.5 միլիարդը գնել է, այսինքն այս 1.5 միլիարդը դառել է դրամ եւ վերադարձել է շուկա։ Հիմա բացի այն սովորական, որ գիտենք, Հայաստանում պլյուս 1.5 միլիարդ դոլար է պտտվում։ Պետք է մարդկանց մեջ զարգացնել կարողությունը այս 1.5 միլիարդ դոլարից իրանց բաժինը վերցնել։ Բազմաթիվ տնտեսվարողներ իրենց բաժինը վերցնում են իրենց կրթության շնորհիվ։ Այսօր Հայաստանում ինչքան էլ փորձեն տպավորություն ստեղծել տենց, այդպիսի բան չկա, որ մտնեն միտեղ, ասեն հավաքեք, էս մերն է եւ այլն եւ այլն։ Չնայած եթե տենց դեպքեր լինում են, դրա համար իրավապահ մարմիններ կան, պետքա քննեն, հետաքննեն, զբաղվեն։ Բա ո՞վ է, բա մարդ կա այս 1.5 միլիարդ դոլարը այս սենց դեմով անցնում է, իր կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Ինչի՞ ոչ մի բան չի փոխվում իր կյանքում։ Որովհետև մարդը չունի անհրաժեշտ հմտություն։ Այդ 1.5 միլիարդը հավելյալ հատվածն է, այս 1.5 միլիարդը չէ։ Այդ շատ ավելի մեծ, մի քանի 1.5 միլիարդ դոլարների մասին է։ Պատկերացրեք, մարդը նստած է իրանց, չգիտեմ, որևէ զբոսայգում, որևէ տեղ, կամ կանգնած է, կամ այդ 1 միլիարդները դեմով անցնում են, սենց անցնում են դեմով։ Որ մարդը ավելի վատ է ապրում։ Ստեղ է պրոբլեմը, մենք պետք է օգնենք այդ մարդուն, որ ասում եմ մարդը, պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, որ այդ 1.5 միլիարդ դոլարի իր բաժին ունենա, որն է դրա ձև, միայն մի ձև, մենակ կրթություն, ուրիշ որևէ բան չկա։ Ինչ ուզում է, ուզում եք այդ 1.5 միլիարդից կեսը խողովակով մտցնենք իրանց տուն, մեկը իրանց կյանքում բան չի փոխվելու, որովհետև այդ փողը ծախսելու համար էլ է պետք հմտություն։